Ամերիկացի դիվանագետի Ալբերտո Ֆերնանդեսի այս անսպասելի հայտարարությունը հիվանդագին նոպայ առաջացրել Թուրքիայում։ Երևան Թայմս.com-ը գրում է. Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին դիվանագետ Ալբերտո Միգել Ֆերնանդեսը Թվիտերյան իր էջում գրել է, որ արժի սկսել քննարկել Սևրի պայմանագիրը վերականգնելու խնդիրը։ Հայտնում է հունական Greek City Times պարբերականը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դիվանագետ Ֆերնանդեսի գրառումը տեղի ունեցել այն ժամանակ, երբ Թուրքիայի էներգետիկայի Խարար Ֆաթիհ Գյոնմեսը կոչ արեց վերանայել Լոզանի 1923 թվականի բանակցությունները, որը վերաբերում էր Հունաստանի եւ Թուրքիայի սահմաններին։ Ի պատասխան Թուրքիայի էներգետիկայի նախարարի արված այդ հայտարարությանը, ԱՄՆ դիվանագետը հիշեցրեց, որ Լոզանի պայմանագրի փոխարեն անկասկած պետք է նայել Սևրի պայմանագիրը։ 1920 թվականի Սևրի պայմանագիրը, որը նախորդում էր Լոզանի պայմանագրին, Թուրքիայի համար ունի արմատապես տարբեր սահմաններ։ Սևրի հաշտության պայմանագիրը ստորագրվել է Թուրքիայի Սուլթանական կառավարության ու 1914-ից 1918 թվականներին առաջին համաշխարհային պատերազմում հաղթած դաշնակից երկրների Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, Իտալիա, Ճապոնիա, Բելգիա, Հունաստան, Լեհաստան, Պորտուգալիա, Ռումինիա, Հայաստան, Չեխոսլովակիա, Սերբիա, Խորվաթների և Սլովենների մեջ։ Ըստ պայմանագրի Հունաստանը կառավարելու էր Իզմիրը ու նրա շրջակայքը և կարող էր տիրել այդ տարածքներին։ Թուրքիան ու Հայաստանի Հանրապետությունը համաձայնում էին Էրզրումի, Տրապիզոնի, Վանի և Բիթլիսի նահանգներում երկու պետությունների միջև սահմանազատումը թողնել Ամերիկայի որոշմանը և ընդունել ինչպես նրա որոշումը, այնպես էլ բոլոր առաջարկները Հայաստանի դեպի ծով ելք տալու ու նշյալ սահմանագծին հարող Օսմանյան բոլոր տարածքների ապառազմականացման մասին։ Ստեղծվելու էր անկախ Քրդստան։ Անկարայում Սևրի պայմանագրի մասին լսելը իշխանությունների ու պատմաբանների մոտ լուրջ հիվանդակին նոպաներ է առաջացնում, և բազմաթիվ ամերիկյան և եվրոպական դիվանագետներ այն անվանում են Սևրի համախտանիշ։ Ու իզուր չէ, որ ԱՄՆ նախկին դիվանագետ Ալբերտո Միգել Ֆերնանդեսի թվիթը Անկարայում սկսել է վախի մթնոլորտ ստեղծել։ Թուրք պատմաբանը Թաներ Ակչամը այս առումով գրառել է. «Կան ուժեր, որոնք անընդհատ ձգտում են ոչնչացնել մեզ ու անհրաժեշտ է պետությունը պաշտպանել տվյալ վտանգից»։ Թե ինչպես են քրդերն այսօր Հալեպում պայթեցնում թուրքական զրահամեքենան, կա 4 զոհ, Slim.am-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Սիրիայի քրդական ուժերը Հալեպում ոչնչացրել են թուրքական զրահամեքենան, որի արդյունքում 4-ից 5 թուրք զինվորականներ են ոչնչացվել։ Շարքից դուրս է եկել նաև զրահամեքենան։ Ըստ նախնական տվյալների, պայթյունը իրականացվել է կամ հեռակառավարվով վահանակով, կամ հակատանկային հրթիռով։ Այնուամենայնիվ, այն ավելի շատ նման է ականի պայթյունի։ Նշենք, որ այսօր առավոտյան Իրաքի քրդական ժողովրդական ինքնապաշտպանության ուժերի մամուլի ծառայությունը հայտնեց, որ հակառակորդին հասցված հարվածների արդյունքում Թուրքիայի զինված ուժերը կորցրել են առնվազն 30-ից 37 զինծառայող, կամ բազմաթիվ վիրավորներ և անհետ կորածներ։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտը հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ կարիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Էջիպտայի Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսի կեն սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալարույի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Թայմս.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը «Ռոսիա 24» հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին,
Կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար եւ հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպված կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք գործանիշները մեզ, ապա մենք, Yerevan Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 գործանիշները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում. Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել գործանիշների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավելի վաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար գործանիշներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր գործանիշները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հեռուստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախոպը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն և այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցությունները Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքն ու հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել ահաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից և դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջանցք բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-նախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար, ինչին նա բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, եւ դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ Հայկական անդամ և ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանի։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը եւ ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է։ Պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասուդառնում։ Միաժամանակ ռուսանպաս քաղդասը եւ խաժամուժը արևմտամետի պիտակով ռուսական ագենտուրան եւ պարզապես օգտակար ապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու, արևմուտքը ուզում է դուրս բխել Ռուսաստանին, Հայաստանը միևնույն է ոչ մի երկ եւ այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին եւ այլն։ Նպատակը պարզ է եւ բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն։ Կօգնի արևմուտքը, թե չի օգնի, կա հնարավորություն, թե ոչ, այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն, մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու եւ միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են եւ ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի, առավել բարենպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականությանը եւ իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ կառավարությունը դերակատարության հայտ չէ։
Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները, հրապարակ ԿՏՄ-ը գրում է։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է. «Բավականին հուզիչ էին եւ Փաշինյանի եւ Միրզոյանի ելույթները Աստանայում, մանավանդ հայգերիների եւ անհետկորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախ եւ առաջ գերիների եւ անհետկորածների հարազատներին»։ Սիմոնյանն էլ էր հավես. «Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ, բայց արի ուտես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք, մաքուր են աշխատել, թե ինչ-որ տհաս հրաման է տվել, հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք»։ Իդեպ, ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները, ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները։ Գլուխներս հարթուկելու և դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք և մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինիկ արձագանքը, Էմանուել Մակրոնի հայտարարությանը, Armblog Info.net-ում գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է քառակողմ հանդիպում անցկացնել, այդ թվում Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի և Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ, այո, միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երկակողմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում, և մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրիչ է համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ։ Դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական և համաշխարհային հանրությանը։ Նա նաև տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ։ Այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կորեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։